Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ, հյուրընկալել եմ ԱԻՄ առաջնորդ Պարուհի Հայրիկյանին, պարոն Հայրիկյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար. Ես նույնպես. 1990 թվականի օգոստոսի 23-ին Հայաստանի Գերագույն Խորհուրդը ընդունեց անկախության հռչակագիրը, այն 31 ամյա պատմություն ունի, հասկանանք հռչակագիրն իր նպատակին ծառայեց, թե ինչ-որ կիսատ բաներ ամեն դեպքում մնացին անավարտ և այն շարունակ գրվելու անհրաժեշտություն ունի, համեցեք։ Ես անաչառ լինելու համար պիտի ասեմ, որ շատ հեշտ է 30 տարվա հեռավորությունից գնահատականներ տալ, բայց կա մի բան, որ դեռ այն ժամանակ եմ ասել, օրինակ սկսեմ նրանից, որ ճիշտ կլիներ դա կոչել անկախության վերականգման հռչակագիր, որպես իր արձանագրվեր, ինչպես մայիսի 28-ի մասին, ոչ միայն մեր կարծիքն է, այլ մասնագետների կարծիքը, ես հատուկ հրավիրել եմ մասնագետների, ավելի ճիշտ ես, Վազգեն Մանուկյանը և Աշոտ Մանուկյանը իմ տանը հրավիրել ենք միջազգային իրավունքի մասնագետների, և նրանք այն ժամանակ ասացին, որ ճիշտ կլինի սեպտեմբերի 21-ը կոչել ինքնորոշման օր, այս ժողովրդի ինքնորոշման օր, մայիսի 28-ը անկախության վերականգնման օր։ Ինչ վերաբերում է հռչակագրին, ըստ էության այդ հռչակագիրը անկախության վերականգնման մասին է, մանավանդ որ այնտեղ խոսվում է 18-ից 20 թվականների ժողովրդավարական ավանդույթները պահելու կարևորության մասին։ Իսկ այն, ինչ նկատել եմ դեռ այն ժամանակ, և այսինքն հետին թվով գնահատական չեմ տալիս, այլ այն ժամանակ եմ տվել այդ գնահատականը, դրա համար արժանացել եմ դոկտոր պրոֆեսոր Վարագ Առաքելյանի ամենաբարձր գնահատականին, այն իմաստով, որ ասում է, մի քանի միլիոն մարդ դա չնկատեց։ Ըստ էության Հայաստանը իր նույն Գերագույն Խորհրդով, բայց նախորդ կազմը, անկախության գործողություն կատարել էր։ Եվ գիտեք ինչն է ամենասարսափելին, երբ դու կատարում ես շատ կարևոր քայլ ու դու չես գիտակցում դրա կարևորությունը, թշնամիդ հասկանում է դրա կարևորությունը և ամենադաժան միջոցներին է դիմում։ 88 թվականի նոյեմբերին Հայաստանում արտակարգ դրություն հայտարարեց Մոսկվան և պահանջեց, որ Գերագույն Խորհուրդը նույնպես չաշխատի։ Մեր Գերագույն Խորհրդի պատգամավորները, որ հիմնականում կոմունիստ էին, 1-2 հոգի էլ կային Ղարաբաղ կոմիտեից, Ռաֆայել Ղազարյանը, կարծեմ նաև Աշոտ Մանուկյանը, նրանք որոշում են նիստ գումարել, բայց քանի որ ազգային ժողովի այն ժամանակ Գերագույն Խորհրդի շենքը շրջապատված էր, իրենք այդ նիստը գումարում են օպերայում։ Ես դրա տեսագրություն ունեմ, իմ արխիվում տվել եմ պետությանը, մենք վերջերս 1400 վիդեոկասետ տվեցինք պետությանը թվայնացնելուց հետո, նաև թվայնացրինք, որովհետև չգիտես պետությունը ինչ կանի, ինչ չանի, այնտեղ այդ ամենը կա։ Մոսկվան իսկույն տվեց գնահատականը, հայերը, սովետական միության բոլոր ազգերի և ավելին արևելյան Եվրոպայի երկրների մեջ նույնպես իրենց ներկայացուցչականով Գերագույն Խորհրդով չեն ենթարկվում մեզ, դա անկախության ակտ էր։ Եվ եթե այն ժամանակ ես Հայաստանում լինեի, ինձ արտաքսած չլինեն, կարծում եմ կկարողանայի համոզել, որ ճիշտ գնահատական տրվի կամ գոնե կհնչեցնեի, ու ասեմ, եթե այն ժամանակ, այսինքն նոյեմբերի 22-ին, երբ Հայաստանի պարլամենտը որոշեց չընդարկվել Մոսկվային, այսինքն անկախացավ, ազդարարներ, այն ժամանակ ընդուներ այդպիսի մի հռչակագիր, թեկուզ ավելի պարզ բովանդակությամբ, մենք կարող ենք նաև երկրաշարժ չունենայինք, որովհետև աշխարհը կհասկանար, որ դա պատասխան է անկախության ազդարարմանը։ Իսկ ես դեպքում ինչ կատարվեց, կարևոր քայլը հայ ազգի ըստ էության քաղաքական մտավորականությունը, անկախ նրանից ես ինչ գնահատականներ եմ տվել կամ մյուսները ինչ գնահատական կտան Գերագույն Խորհրդի կոլտնտեսուհիներին ու նաև մտավորականներին, այդ քայլը կատարվել էր, ու քանի որ Մոսկվայում մասնագետներ էին, ոչ թե սկսնակ կոմիզիականներ, այլ իսկապես կայսրության շահերը հասկացող, նրանք հասկացան, որ դա ամենասարսափելի բանն է։ Եվ Հայաստանի վարկանիշն է դրանից շատ կբարձրանար, մենք շատ բաներում կշահեինք, ընդհանրապես ցանկացած պայքար, պայքարը ժամանակի համար։ Եվ եթե մենք 88 թվականին անկախության դրոշը պարզեցինք և այսինքն սովետական միության տարածքում սկսեցինք հրապարակային անկախական շարժումը, ԱԻՄ-ն էր, գիտեք, Եռագույնը պարզող կառույցը, եթե դրանից մի տարի առաջ մենք անկախություն թերթեինք հրատարակում, դրանք են բոլոր դրական ներդրումներն էին, որ մեր ազգի համար շատ կարևոր էին։ Մանրամասներ, եթե պետք լինի, կներկայացնեմ, հատկապես ինչ հոգեբանական, քաղաքական, նույնիսկ ռազմավարական նշանակություն ունեցան կամ կարող էին ավելին ունենալ այդ բոլոր գործողությունները։ Բայց դրանով ընդհատվեց, մեզ կրկին տեղափոխեցին արցախյան խնդիր կոչվող ճահճուտը, ինքը շատ կարևոր խնդիր է, բայց
մեծ խնդրի մի մասն է, հայկական հարցի մի մասն է, բայց մեզ պարտադրեցին, թույլ տվեք մի քիչ բարեհուն չարտահայտվել, անշնորհքների դեպիլների մի խմբի պարտադրեցին, որը հայտարարեց, որ հայ ժողովրդի հիմնախնդիրը արցախյան հարցն է. Այսինքն հայ ժողովրդի հարցը ոչ թե հայ խնդիրը, հայ ժողովրդի ճակատագիրն է ներառյալ արցախի հարցը, այլ արցախի հարցը, այսինքն ձեր հիմնական խնդիրը ոչ թե ձեր մարմնի առողջությունն է, այլ ձեր ճկույտը քերծված է, ուրիշ ոչ իմանի մասին պետք չի մտածեք, ճկույտով պետք է զբաղվեք, հայմատության համար մեջ եմ ասում, դա կարող է ճկույտը չլինի, կլինի աջ ձեռքը, բայց այդպես էր, այնպես որ անկախության հռչակագիրը ընդունվեց մի փոքր, ոչ թե մի փոքր, բավական լուրջ ուշացումով, բայց ասեմ, որ հնարավոր չէր անկախության գաղափարին այդպես արագ պատրաստվել. Եկեք չմոռանանք, որ անկախության հանրաքվեի համար քվեարկող պատգամավորների 95%-ը ընդամենը 1 տարի առաջ դեմ էին անկախությանը. Եվ եթե մենք ժամանակին հրատարակած չլինեինք անկախություն թերթը, որը շատ թափով իր գործը կատարում էր, եթե չլինեին նաև բանտերում իմ գրած երկերը անկախության պայքարի վերաբերյալ, որ այն ժամանակ բոլորի շրթերին էր, ապա այն ինչ այսօր տեղի ունեցավ Հայաստանում, այսինքն պարտադրել մարդկանց, որ առանց Ռուսաստանի մենք ապրել չենք կարող, այդ նույն մթնոլորտը այն ժամանակ կհաղթեր, եւ գիտեք, լավ, ազնիվ, անկեղծ մտավորականների գլխավորությամբ, ինչպես Սիլվա Կապուտիկյանն ու Զորի Բալայանը գնում էին Գարբաչովի մոտ, գալիս հիացած ասում, գիտեք, որ Գարբաչովը նույնիսկ գիտի, որ Ղարաբաղի անունը Արցախ է, այդպես էլ այն ժամանակ պիտի ասեին, գիտեք, մյուս հանրապետությունները չգիտենք ինչպես, բայց մենք պետք է լինենք հավերժ Ռուսաստանի հետ, այսինքն Հայաստանը նույնիսկ միջազգային իրավունքի ենթակա չէր դառնա։ Օգոստոսի 23-ի անկախության հռչակագիրը ռազմավարական նշանակության, պատմաքաղաքական եւ նաեւ իրավական փաստաթուղթ է, որը ըստ բոլոր թերություններով հանդերձ, որոնցից մի քանիսի մասին ես ասացի, ավելի ճիշտ ժամանակի մասին խոսեցի, հսկայական դերակատարություն ունեցավ, ոչ որպես անկախության ազդարարման գլխավոր եւ անկախության գործողությունների գլխավոր փաստաթուղթ, այլ որպես ռազմավարական կողմնորոշում որդեգրելու հայ ժողովրդի պատրաստակամության դրսևորում, որին հաջորդեց սեպտեմբերի 21-ը, որպեսզի ասած մեր կապարանը չհնչի, կարծում եմ հիշում եք, որ կամ տեղյակ եք, որ Հայաստանի Հանրապետությանը որպես անկախ պետություն սկսեցին ճանաչել ինքնորոշման հանրաքվեից հետո, մինչ այդ այդ անկախության հռչակագրին նայում են այնպես, ինչպես նայում էր նույն Լևոն Տեր-Պետրոսյանը իր թիմակիցների հետ, օրինակ այդ անկախության հռչակագրում գրված էր ազգային բանակի մասին, բայց ԱԻՄ-ը, ԱԻՄ-ը ժամանակ հիմնական ընդդիմադիր ուժն էր, պատկերացրեք, մոտավորապես 2 տարի մենք անընդմեջ ցույցեր էինք անում, որ շուտապույտ պետք է երբով պետք է բանակ ստեղծվի, այսինքն անկախության հռչակագրում գրած էր, բայց մենք ստիպված ենք ցույցեր անել սահմանադրության մասին, որը հետաձգվեց 4 տարի, 5 տարի ավելի ճիշտ, այնպես որ իրենք այնքան խորը չէին ընկալում, մի բան էլ հանուն ճշմարության, պատմական ճշմարության ասենք, որ այդ քաղաքական խիզախումը այնքան էլ խիզախում չէր, որովհետև մենք անկախության հռչակագիրը ընդունեցինք ռուսներից հետո, հասկանուք, Ռուսաստանը դուրս եկավ, հայտարարեց, որ դուրս է գալիս սովետական միության կազմից, հետո նոր Ղարաբաղ կոմիտեի սխալ դաստիարակությունն անցած մարդիկ ասացին, որ ռուսները դուրս են գալիս, մենք էլ կարող ենք դուրս գալ, մինչդեռ անկախություն թերթը, որը այսօրվա թերթերի պես մի շարքային թերթ չէր, ահուսարսապն էր ամբողջ կայսրության, որովհետև դա առաջին այլընտրանքային եւ հրապարակավ բաց դպուխներ էր, ամեն շաբաթ տպվում էր, որքան էլ հետապնդում էին, ինձ էլ կալանավորեցին, բայց Ռաֆայել Համբարձումյանը, Մովսես Գորգիսյանը, Մեխա Գաբրելյանը կարողացան այդ հետապնդումների կալանավորումների պայմաններում ամեն շաբաթ կալանավոր լույս ընծայել, հետո դարձավ երրորդ հերթ եւ տպականակը հասավ նույնիսկ 100,000-ի, շատ մեծ դեր կատարեց, այսինքն մարդիկ հանկարծ հասկացան, որ հայերս էլ ազգ ենք, վերհիշեցին, որ մենք ազգ ենք, բոլոր իրավունքները, որ ունեն աշխարհի ազգերը, մենք էլ կարող ենք ունենալ։ Անկախության հռչակագրով սկիզբ առավ Հայաստանի միջազգային իրավունքի ենթակա դառնալու գործընթացը։ Գիտեք, անկախությունը արհեստական բառ է ինքնին, մի քիչ նույնիսկ վերացական է հնչում, եթե կախվածության հարց չլներ, դու անկախության մասին չէիր խոսի, բայց գլխավոր նպատակը պետություն դառնալն էր, այսինքն միջազգային իրավունքի ենթակա, այսինքն այլ ազգերի հետ հարաբերություններում դու ոչ թե լինում էիր գաղթականի կարգավիճակում, ինչպես այսօր մեր սփյուռքահայ սիրելի հայրենակիցներն են, որ փորձում են ինչ-որ բան անել, այլ դու արդեն խոսում ես որպես հավասարը, դա մեծ ներդրում էր մեր ժողովրդի կյանքում։ Պարոն Հայրիկյան, գանք այսօրվա իրականություն,
Արտգործ նախարարի աթորը 3 ամիս թափուր էր եւ վերջապես այն հասցեատեր ունի արդեն Արարատ Միրզոյանը նշանակվեց արտգործ նախարար մինչեւ այդ անվտանգության խորհրդի քարտուղարն էր արտգործ նախարարի առաջին տեղակալ նշանակվել եւ հեռանկար կար, որ հենց նա պետք է նշանակվի արտգործ նախարար, բայց ինչպես ասում են, իրադարձությունները այլ կերպ զարգացան եւ Արմեն Գրիգորյանը վերադարձավ նախկին աշխատավայր. Հանրությունը քննարկում է Արարատ Միրզոյանի նշանակումը, որ նա դիվանագիտական ճանապարհ չի անցել, փորձառություն չունի, բայց դուք էլ կփաստեք, որ արտգործ նախարարի պաշտոնը քաղաքական է, նշանակումն էլ քաղաքական է եւ այստեղ փորձենք հասկանալ Միրզոյանի նշանակմամբ արդյոք որևէ բան կփոխվի, թե Միրզոյանը ամեն դեպքում չի կարող ազդել գործընթացների վրա։ Անկասկած չի կարող ազդել, ես մի նշանավոր դերասանի մասին ասեմ, որը երբ խոսում էր Հայաստանի իշխանության ներսում հարաբերությունների մասին, պատմեց, որ ինքը շատ ծանր է ապրել, մեծ տհաճություն ու ծանր է ապրել, այն պահը, որ ասում է Միրզոյանը ներկայացնում էր Նիկոլ Փաշինյանին, խոսքս վաղ ժամանակների մասին է, և ասում է, հանկարծ այդ ժամանակ լսում եմ վատ խոսքեր Միրզոյանը հասցեին, և պահանջ, դե շուտ արա ինձ փոխանցի, շուտ, բայց վատ խոսքերով ուղեկցվող, այսինքն, անունն էլ կարող եմ ասել այդ դերասանի, հայտնի բավական, ասում է, այդ պահին ես զգացի, որ ինչ-որ բան այն չի ես հարաբերություններում, այսինքն չկա այն որակը, որ ես կարծում էի, պիտի լինես կամակատարը, և վայեն մարդուն, ով Նիկոլ Փաշինյանի կամակատարն է, որովհետև Նիկոլ Փաշինյանը այնքան հաճախ է իր խոսքերը փոխում, որ արդեն դրա մասին խոսելն անգամ ավելորդ է դառնում։ Այսօր այս լուսավոր պայծառորը ես չէի ուզենա անհատների վրա կանգառել, բայց մենք չմոռանանք, որ խայտառակ վիճակ ստեղծվեց Հայաստանի համար ճգնաժամային այս իրավիճակում, Հայաստանի այսօրվա իշխանությունները այնպիսի քաղաքականություն էին վարում, որ իրենց իսկ նշանակած այն էլ այդպիսի կարևոր ոլորտում նշանակված պատասխանատուները հերթով ավելորդ էին համարում իրենց համագործակցությունը այս իշխանությունների հետ։ Ցավոք սրտի անկախության հռչակագրի օրը այդ թեմայի մասին խոսել մի քիչ նույնիսկ տհաճ է, բայց մի բան պիտի մենք, որպեսզի մեր կապարանը չլինի ասածս, արտաքին գործոց նախարարություն նշանակում է արտաքին քաղաքականության ռազմավարության գլխավոր դերակատար։ Բայց չէ, որ մենք արտաքին քաղաքականության ռազմավարություն չունենք ու չենք կարող ունենալ, քանի դեռ ոչ չենք ասել 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագրին։ Այդ պայմանագրով ռուսները պարտավորվում էին Հայաստանի որևէ հակաթուրքական, հակաադրբեջանական քայլերի դեպքում ճնշում գործադրել Հայաստանի վրա։ Զարմանալի, որ այսքան տարի իրենք դիմացան, բայց ի վերջո այն ինչ որ կատարվեց կարծես իր կատարումն այդ պայմանագրի պահանջների։ Հայաստանի անկախության ստեղծումը ինքնին այդ 21 թվականի դավադիր պայմանագրի դեմ է ուղված, որտեղ այդ պայմանագրով ոչնչացում էր Հայաստանը որպես միջազգային իրավունքի ենթակա, նա նույնիսկ բանակցությունների կողմ չէր։ Կան կարճամիտներ, որ Կարսի պայմանագրից են խոսում, իբր թե Հայաստանը այնտեղ խոսեց, օկուպացված երկերը չի կարող մասնակցել միջազգային իրավունքի հարաբերությունների ճշտմանը։ Ես զարմանում եմ, թե երբեմն գիտեք, նույնիսկ իսկապես հայրենասեր մարդիկ, գիտակից մարդիկ խոսում են Կարսի պայմանագրի մասին, չկա այդպիսի բան, կա Մոսկվայի ռուս-թուրքական պայմանագիր, բայց այստեղ ուրեմն արտաքին քաղաքականության ռազմավարության մասին խոսելիս մենք պիտի արձանագրենք, որ փոփոխականությունը այդ ոլորտում, փոփոխամտությունը այդ ոլորտում իսկապես ունենում է կործանարար հետևանքներ, այսինքն դու խոսում ես բացասական կողմնորոշման մասին նախորդ իշխանությունների, այն էլ ինչպես ես խոսում, ինչպեսի խորը քննադատությամբ, գալիս ես իշխանության, մեկ էլ ասում ես, չէ, գիտեք, համենայն դեպս հանգամանքները և այլ և այլն, դիմացինդ քեզ արդեն չի էլ հարգում, ծիծաղում էին դեռ նախնական փուլում, ի վերջո դու դեմ ես խոսել մեզ, ասել ես, որ Եվրասիական տնտեսական միություն կոչվածից պետք է դուրս գալ, այսինքն այդտեղ ռազմավարություն չկա, կա փոփոխամտությունների շարք, բայց շատ կարևոր է, որպեսզի ասածս հիմնավոր լինի, կրկնեմ, ստեղծվեց Սահմանադրական Բարեփոխումների Հանձնաժողով, պետության համար ամենակարևորը դա էր, և այդ ես մտածում եմ, որ այդ Սահմանադրական Բարեփոխումների արդյունքում մենք կունենանք նաև մի սահմանադրություն, որը գոնե Հայաստանի քաղաքակրթական դիրքորոշումը կհստակեցնի, այսինքն այնպես չի լինի, որ որևէ իշխանավոր Սերժ Սարգսյանի պես գիշերը Պուտինից վախենալով կստորագրի մի բան, որ հակասում էր իր նախորդ դրսևորումներին, կամ կգա մեկը, որ այլ բան ասել,
Իսկ հստակ կլինի քո բոլոր հարևանների եւ բարեկամների եւ թշնամիների համար դու այս ազգն ես, այս պետությունն ես։ Իսկ քաղաքակիրթ աշխարհասելով մենք բոլորս էլ հասկանում ենք, որի վերջի խոսքը գնում է քրիստոնեական արժեքային համակարգը զարգացրած, դրա հիման վրա ձևավորված այսօրվա համաշխարհային քաղաքակրթության մասին, որը արդեն չի ընդգծվում որպես քրիստոնեական, ու բացի Հայաստանից կամ Հունաստանից այդ երկրներում է, որ շեշտում են, ոնց Ճապոնիայի համար դա մարդու իրավունքների երակայություն ընդունող համակարգն է։ Այնպես որ ով էլ որ նշանակվի այս իշխանությունների պայմաններում, նույնիսկ շատ բանի մածու փորձառումի մարդ, կամ պիտի նախորդների նման որոշ ժամանակ անց հրաժարական տա, տեսնելով այսօրվա իշխանավորների, այսինքն Նիկոլ Փաշինյանի փոփոխամտությունը, անկայունությունը, կամ էլ պիտի լինի խամաճիկ, որը որևէ բան անել չի կարող, ընդամենը այդ պաշտոնը զբաղեցնող աշխատավարձ ու պարգևավճարներ ստացող։ Իդեպ սահմանադրության մասին, որ խոսեցի, պատահական չէր, դա մեծագույն խնդիրն է։ Ստեղծվեց հանձնաժողով, հանձնաժողովին տրվեց ժամանակ, հետո ժամանակը փոխվեց բոլորը կառավարության որոշումներով, գիտեք, այնպես չի, որ զրույց արեցին կամ հայտարարություն արեց, հետո ժամանակը փոխվեց, ժամկետները հետաձգվեցին, այսինքն մինչև պատերազմի սկսելը գոնե հայեցակարգը պետք է ներկայացված լիներ, դրանից առաջացում էին այս համակարգը պետք է պահպանվի խորհրդարանական, հետո հասկացան, որ ապուշություն է իրենց ասածը, խորհրդարանական համակարգը հետամնացություն է մարդու իրավունքների տեսակետից խուլիգանություն, իշխանությունների տարանջատման գաղափարի բացառում։ Ստացան պատրաստի նախագիծ, դրան չանդրադարձան, բայց ես այլ բանի մասն եմ ասում։ Ու հանկարծ այդ բոլորը մոռացվեց։ Եվ այսօր խոսում են համակարգային փոփոխությունների մասին, կարծես նոր պիտի սկսեն։ Սա պետություն է, թե ինչ է։ Եթե ես պատասխանատու մարդեմ, լսում եմ, որ սահմանադրական բարեփոխումների հանձնաժողով է ստեղծվել, նրան հանձնարարություն է տրվել, ու դա չի կատարվում, դա ավելի ծանր բան է, քան որևէ ռազմաճակատում պարտություն կրելը, որև դա համազգային ընդգրկման խնդիր է։ Իսկ եթե որևէ ռազմաճակատի հատվածում ձախողում ես ունենում, դու գիտես, որ այդ հատվածում ձախող ունես, բայց դու կաս։ Բայց սա ամբողջ ազգը, ամբողջ օրենսդրական դաշտը ընդգրկող, օրենքի դիկտատուրայից խոսող մարդը անտեսում է, որ ինքը հիմնական օրենքի ընդունման հարցում այդպիսի մեծ բացթողում է ունեցել։ Գիտեք, տոնական օրերը նաև նրա համար են, որ դու օրվա խնդիրները, ինչպես դուք այդ հարցը տվեցիք, օրվա խնդիրները կապես անցյալին, անցյալի փորձառությունը դա նաև դաս է։ Մի ուկրաինացից, ուկրաինացուց եմ սովորել, ինձ չեմ վերագրի, կվեց գոյել ազգանունը, նա մի անգամից ասեց, որպեսզի երևույթներում չսխալվես, փորձիր տվյալ ժամանակից մի 50 տարի հեռանալ, ու նայել, թե 50 տարի հետո ինչպես կընկալվի քայլդ, այդ դեպքում դու ճիշտ կլինես։ Ես անկախություն թերթը հրատարակելիս այդպես եմ վարվել, հիշեցի 18 թվականին հայ քաղաքական ուժերը պատրաստ չէին, և նույնիսկ դեք վախենում էին մահից, բացի Գևոր կաթողիկոսից, բոլորը վախենում էին մայից։ Միակ մարդը, որ գերտեց այս պետությունը, նրա ունը չի հիշվում, այնքան մեծ օրինաչափություն կա, ինքն էր, չէ՞, որ ասեց, եթե հայ զինվորը չի կարող պաշտպանել Էջմիածինը, ապա ես նախընտրում եմ բեռնել Էջմիածինի մատույցներում, և այդպես սարդարապատը կետվեց, թե չէ մեր բոլորի կողմից շատ սիրված ազգային գործիչները, Արամ Մանուկյան, մյուսները ծրագրում էին հեռանալ, Երևանն էլ հանձնել Թուրքին։ Ես դրվագ ուղղակի ասացի նրա համար, որ պատմության դասերը, որովհետև նրանք չէին պատրաստվել անկախությանը, իսկ ես 87 թվականին, դրանից առաջ մոտ 20 տարի այդ ուղությամբ աշխատած լինելով և վերուտելով, հասկացա, որ պետք է այս սերնդին հասցնել անկախության գաղափարին վարժվել, ու կարողացա, տիրոջ կամքով, ես շատ փոքր մարդ եմ, լավ ընկերներիս օգնությամբ, ազգային միացյալ կուսակցությունի վերջում, ես չեմ ստեղծել, ես ղեկավարել եմ այն, բայց ստեղծել է Հայկաս Խաչատրյանը, և երկերովս, ես ով էի, որ երկեր գրեի, են այնպես համազգային տարածում ունեցող դեկեք եղբայրները կամ Wall Street Journal-ում նշված, մենք ազգի զինվորներ գերի ենք այս հեռվում, մենք գերված ենք, ակսորված ենք, բայց երկիր դու ազատ կլինես, այդ բոլոր երկերը մի ողջ սերնդի նախապատրաստեցին անկախությանը, և ցավոք սրտի նախագահական ընտրություններում առաջին իմ վարկանի շքցելու, ինձ հակադրվելու համար Լևոն Տեր-Պետրոսյանը ընտրեց մի ստոր բանաձև, որ մեզ բանակ պետք չի, մեր պաշտպանվածությունը ինքնապաշտպանության մեջ է, և ամբողջովին բանակ դառնալու պատրաստ ազգը, որ արդեն տրամադրված էր, դե մայրերի համար էլ հարազատ չի, ինչում ասում է, տղաս բանակ չի գնա, ինչ լավ է, որպեսզի այդ 91 թվականին ձայները ստանա, իրենք փչացրին ազգի են բարձր տրամադրվածությունը, և բնականաբար դրան հաջորդում է, ասում է, ստեղ վտանգավոր է, պիտի գնանք, եթե մեր պաշտպանվածությունը անպաշտպանվածության մեջ է, թե չէ մենք այսօր արդեն 30 տարի անց կլնեինք 5-6 միլիոն ունեց ազգ, այսինքն այնպես փոքր բան տեղի չի ունեցել այդ 91 թվականի, 90 թվականի խուլիգանությունների արդյունքում, հետևանքով ավելի ճիշտ, տեղ ունեցել մեր
ռազմավարական ներուժը ոչնչացնելու, ջլատելու, փոքրացնելու դավադիր կամ անգիտակից գործողությունների շարք։ Պարոն Հայրիկյան, անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն ասում է, որ Հայաստանը ոչ մի առաջարկ Բաքվի կողմից չի ստացել խաղաղության պայմանագիր ստորագրելու համար։ Իսկ սպասում էին հա իրենք։ Բայց դուք էլ եք լսել այս օրերին, որ Ադրբեջանի նախագահը բազմիցս հայտարարում է, որ Հայաստանն անտեսում է Բաքվի խաղաղության պայմանագիր ստորագրելու առաջարկը, Հայաստանն է անտեսում Բաքվի կողմից առաջարկվող։ Այստեղ մի տեսակ այս հայտարարությունները հարցեր չեն առաջացնում։ Արմեն Գրիգորյանը ներողություն եմ խնդրում, նաև նշում է, որ մենք հստակ դիրքորոշում կհայտնենք խաղաղության պայմանագիր ստորագրելու մասին այն ժամանակ, երբ խաղաղ և համապարփակ կարգավորում կլինի Արցախի հարցում, և այդ ամենը կլինի ԵԱԿ-ի Մինսկի խմբի շրջանակում։ Այստեղ հակասություններ չկան։ Այդ վերջամասը բավական լավն է, ամեն ինչ պետք է լինի Մինսկի խմբի շրջանակներում, բայց այսօրվա իրադարձությունները բացասական մեզ համար, ակնհայտորեն, դրանք տեղի են ունեցել Մինսկի խմբի համանախագահների, կարող եմ ասել, լիարժեք առարկայական բացակայության պայմաններում։ Եվ եթե սկսում ենք ինչ-որ բանի մասին խոսել, ցավոք սրտի սրանց օրոք դա հնարավոր չի։ Վստահ չեմ, որ եթե նախկին ներգային իշխանության նրանց օրոքել դա հնարավոր կլիներ, դրա համար ես շատ լրջորեն միացա Ազատ Հայրենիք Դաշինքին, հասկանալի էր, որ քաղաքականություն փոխելու համար պետք է նաև անձինք փոխվեն։ Երբ Մեծ Բրիտանիան փոխեց իր քաղաքականությունը, Չեմբերլենը գնաց, իր փոխարեն եկավ ինձնից ավելի ցածր կարգավիճակ ունեցող Չերչիլը։ Ինչ եմ ասում ինձնից ավելի, որովհետև ինքը նույնիսկ գիտեք կուսակցական խնդիրներ կան այնտեղ, բայց այդպես է աշխարհում, այդպես է լինում։ Քաղաքականությունը բացառիկ դեպքերում է, ասենք Չաուշեսկուն էր, որ պրոկոմունիստական էր, հետո սահմանազատվեց։ Սովորաբար դա տեղի ունենում մարդ, նաև մարդկանց, ինչպես ասում ենք, կադրերի փոփոխության արդյունքում։ Ինձ համար այդ հարցերի մեջ ամենակարևորն այն է, գիտեք, սա գալիս է Լևոն Տեր-Պետրոսյանից, սրանք էլ Լևոն Տեր-Պետրոսյանի ճտերն են, ահավոր, արատավոր բաներ։ Երբ ես 91 թվականի նախագահական ընտրություններին ասում էի, սահմանադրություն, սահմանադիր ժողովի միջոցով, ժողովրդի կողմից ընտրված նախագահ, համամասնական խորհրդարան ներկայացուցիչական, ինքն ասում էր, ես ծրագիր չունեմ, ծրագիրն ինչ կարևոր է։ Հիմա սրանք ծրագիր չունեն, լավագույն դեպքում տալիս են Մինսկի խմբի անունը, բայց եթե ծրագիր ունենային, մի նախաձեռնություն էլ իրենք կանեին, ասեն, գիտես, Ալիև, խոսում ես խաղաղության պայմանագրի մասին, ահա պայմանագրի նախագիծը մերը։ Մի անգամ Կամանդոսն ասաց ողորմ իրեն, էլ եսպես քննարկում էինք մտերմիկ, ասեց, գիտեք, պարոն Հայրիկյան, 2-3 տարվա ընթացքում ազգային քաղաքական գործիչ չես դառնա։ Հիմա դուք լավ երիտասարդ եք, շատ հարգանքով նկատել եմ, բանում Լեհաստանում էլ հրավիրված էինք բարձր մակարդակի միջոցառման, ես որպես անհատի հրավիրված, իրենք որպես պետություն, նաև հենց այսօրվա հարդգործ նախարարներ գլխավորում էր հայկական պատվիրակությունը և ազգային անվտանգության խորհրդի քարտուղարները ներկայել, այսինքն շատ մտերմիկ ջերմ հարաբերություններ մանավանդ դրսում, բայց կարող եք ասել, դուք որևէ ազգային քաղաքական հարցում Հայաստանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղարի ազգային ազգօգուտ կամ ոչ այնքան ազգօգուտ կամ շատ ազգօգուտ որևէ գործի մասին լսել եք, մինչև նրա այդ պաշտոնին անցնելը։ Այդպես չի լինում, դա շատ կարևոր պաշտոն է, շատ բարձր պաշտոն։ Դու Նիկոլի կամակատարը կամ ընկեր պիտի չլինես, դու պիտի ճանապարհ անցած լինես, չի կարելի այդպես անփույթ վերաբերել, բայց էլ ինքը մեղավոր չի, ինքը կարող է շատ հզոր դրսևորումներ ունենալ միայն ռազմավարության առկայության պայմաններում, չկա ռազմավարություն։ Այս խեղճերը, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանը ասում էր, ծրագիր չունեմ։ Եվ գիտեք նա որտեղից էր գալիս։ Եթե դու ծրագիր ունես, կարող ես քո ծրագրով կաշկանդված լինել, բայց եթե քեզ Մոսկվայից ասել են, մենք կասենք ինչ պիտի անես, հետո դու իրավունք չունես ասել, ես ծրագիր ունեմ։ Կրուչկովը, Սումգայիթ կազմակերպած Կրուչկովը, Լևոն Տեր-Պետրոսյանին, Նիկոլ Փաշինյանի հոգևոր հայրիկին տալիս է զրահապատ ավտոմեքենա։ Ինչի ինձ չի տալիս, երկու թեկնածու ենք, չէ՞։ Ինչ է իրեն տալիս, ինձ չի տալիս, եթե բաներ։ Ընդհակառակ իմ մասին ասում է Վազգեն Մանուկյանին, զգուշեղեք, հանգարց Հայրիկյանի իշխանության չկա, և դաշնակցականները իրենց բավական լավ էին պահում,
KGB-ի տեսակետից 90 թվականին նրանք անկախությանը դեմ էին, փաստաթղթեր եւ այլ։ Մենք մեզ դաշնակցական էինք համարում այստեղի անկախականներից, բայց հետո էս դրսում որ հայտնվեցի, տեսա իրենք դեմ են։ Ասում են տնտեսապես պիտի հեզորանանք, հետո անկախանանք։ Մարուխյանի հետ հսկայական բաներ են գնացել, բայց դաշնակցությունը ի վերջո ավանդույթներ ունեցող եւ անկախ Հայաստան տեսած ուժ է, դրա համար Ռուսաստանում վախենում էին։ Ասում են այսօր մի քանի օգու հետ համաձայնության ենք եկել, բայց ի վերջո կառույց է, որը կարող է միտքը փոխել։ Ին վերաբերյալ ինձ էլ գիտեին արդեն նրանով, որ ամեն ինչ արեցին, 5 անգամ դատելուց հետո արտաքսեցին, հետո ստիպված եղան թույլ տալ հետ գալ, հետո արդարացրին։ Իրեն գիտեին, որ ես մեծ ճանապարհ անցած, նաև միջազգային մեծ կապեր ունեցող գործիչ եմ ու պետք է, որ ես իրավիճակի տերը չլինեի։ Իմ մասին շատ խոսեցի, ասեմ, ընդամենը ուզում էի ասել այն, որ ռազմավարության բացակայությունը դա նշանակում է հասկանալի բառով ասած ստրատեգիական դիրքորոշման բացակայություն։ Եվ մենք այսօր ապրում ենք այդպիսի Հայաստանի պայմաններում։ Անգամ այն ինչ միայն մեզնից է կախված սահմանադրության հարցը, որը որ ռազմավարությանը մոտ հարց էր, անգամ դա, գիտեք, այլ բանը, երբ որ իմ ներկայացրած նախագիծն են ուրանում, 7 կուսակցությունների ներկայացրած նախագիծն են անտեսում, և այլ բան, երբ իրենք իրենց են նաև ուրանում, հանձնաժողով է ստեղծում, հանձնարարություն է տալիս, և վերջում մոռանում ես, իբր չի եղել դա։ Բայց մենք կանք, չէ՞, մենք պարտավոր ենք հիշեցնել ու ոչ միայն հիշեցնել, ասել, լսի, եթե իմպոտենտ ես, բարի եղիր խոստովանել դրա մասին, կամ էլ ուղվիր, քեզ խորհուրդ տվողներ կան, ուղվիր, որ հասկանանք ինչ են կարում։ Պարոն Հայրիկյան, շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ, շնորհավորում եմ և ձեզ, և մեր ժողովրդին, ի վերջո սա մեր ազգային պատմության կարևորագույն դրվագներից մեկն է։ Ի դեպ, ձեր թույլտվությամբ մի նախադասություն էլ պիտի ասեմ, բավական շատ են իրավիճակը արագ փոխելու այն կողմնակիցները, որ ասում են, որ մենք անկախություն չունենք, չպետք է ընկնել ծայրահեղության մեջ, մենք այսօր ոչ թե պետք է անկախության համար պայքարենք, այլ մի քանի լրտեսների, իշխանական լծակներից հեռացնելու գործով, ավելի ճիշտ մի քանի հանցագործների, որտեվ կարող է լրտես չլինել, բայց լինել եսակենտրոն մարդ, դա նույնպես հանցագործ է պետական բարձր լծակներին։ Շնորհակալ եմ, հրավերի համար շնորհավորում եմ և ձեզ, և մեր ժողովրդին։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, զրուցում ԱԻՄ առաջնորդ Պարուհի Հայրիկյանի հետ։ Առողջ ու խաղաղ ապրեք, կհանդիպենք առայժմ։